Վերջին 3 տասնամյակի ամենահացավոտ լուրը Արցախի հանրապետությունը լուծարվում է։ Հունվարի 1-ից այն կդադարի գոյություն ունենալ։ Արցախի 5-րդ ու վերջին նախագահ Սամվել Շահրամանյանը 19-նորյա կառավարումից հետո հրամանագիր է ստորագրել, որով նաև նախատեսվում է, որ Լեռնային Ղարաբաղի այդ թվում հանրապետությունից դուրս գտնվող բնակչությունը պետք է ցանոթանա Ադրբեջանի ներկայացրած վերաինտեգրման պայմաններին ու անկախ անհատական որոշում կայացնի, մնում է Արցախում թե հեռանում։ Արցախի նախագահի խորհրդական Դավիթ Բաբայանը որոշել է Ստեփանակերտից մեկնել Շուշի և հանձնվել։ Բաքուն պահանջել էր, որ ադրբեջանական սև ցուցակում